Մենք ասում ենք, որ գուցե հիմա լավ շանս կա, որպիսի թշնամանք չլինի։ Իսկ թե ինչ է այդ չթշնամանքը, այսպես ասած, կարելի է դիվանագիտական լեզվով ձևակերպել և բնորոշումներ տալ։ Դա կարող է օրինակ լինել մինիմալ խոսակցություն, շատ պրագմատիկ, շահերի, ընդհանուր շահերի շուրջ։ Կամ իրականում չթշնամանքը կառուցողականությունն է։ Ինչն է մեզ խանգարում լինել կառուցողական։ Այդ դեպքում, երբ որ իրենք այդպես հոխորտում են, տարածքային ինչ-որ նկարտումներ են ներկայացնում մեր սուվերեն տարածքների նկատմամբ։ Գիտեք, դժվար չէ ալեի վիճապ ապակառուցողական լինել։ Ասել, որ մենք էլ Ստամբուլը արի անձով կսարքենք կամ Բաքվում չայ կխմենք, ասում են, չէ, բայց գործընթացները դրանից չեն շահում։ Ես չգիտեմ, որքանով մեր կառուցողականությունը կդրթի նրանց լինել կառուցողական, բայց ես վստահ եմ, որ մեր ապակառուցողականությունը իրանց կմղի էլ ավելի ապակառուցողական լինելու։ Այսինքն մենք, երբ որ իրեր իրենց անունով են կոչում, ասում ենք, թշնամի պետություն է սա, մենք այդպես ապակառուցողական ենք դառնում։ Ես կարծում եմ, որ մենք մեր բաժին կառուցողականությունը պետք է դրսևորենք, և դրանից մեր ոչ ազգային աժանապարհ